Անվտանգության խորհրդի մասին օրենքի նախագիծն այսօր պետաիրավական հարցերի հանձնաժողովում վեճի պատճառ դարձավ։ Հանդիմադիրներն անընդունելի ու հակասահմանադրական որակեցին կառավարության ներկայացրած փաստաթուղթը։ Ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանն անգամ լքեց նիստերի դահլիճը։ Թողեք ավարտը։ Պարոն Մարուկյան, ես ներողություն եմ խնդրում, բայց տարական կուլտուրան թույլ չի տալի, որպեսզի ընդհատեք արդեն երկրորդ անգամ։ Դե ներողություն եմ խնդրում, բայց ես շարունակում եմ իմ միտքը, դուք ասում եք այդ դեպքում, ինձ հարցեր տալու իրավունք դուք ժամանակ ունեք, այդ հարցերը կտաք։ Դե դուք եք որոշում իմաստուն, ես շարունակում եմ ներողություն, այս դեպքում կարծում եմ, որ որևէ սահմանադրականության խնդիր այս պարագայում ևս չի առաջանալու։ Կառավարության ներկայացրած նախագծով առաջարկվում է վարչապետի ղեկավարությամբ ստեղծել անվտանգության խորհուրդ, ինչն ըստ էության փոխարինելու է ներկայիս նախագահի գլխավորությամբ գործող ազգային անվտանգության խորհրդին։ Նոր ստեղծվելիք մարմնում մինչդեռ սահմանադրությամբ պետության գլուխը համարվող նախագահը ընդհանրապես ներգրավված չի լինի։ Չեն լինի նաև պետության առանցքային մի շարք այլ պաշտոնյաներ՝ ազգային ժողովի նախագահը, գլխավոր դատախազը, սահմանադրական դատարանի նախագահը։ Դահլիճը լքելուց առաջ Էդմոն Մարուկյանը հայտարարեց, որ նախագիծը հակասահմանադրական դրույթ է պարունակում։ Այստեղ նշված է, որ անվտանգության խորհրդի անդամ է նաև առաջին փոխվարչապետը։ Ուրեմն նման պաշտոնյա գոյություն չունի Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, և սահմանադրության 147-րդ հոդվածը հստակ ամրագրում է, ասում է, կառավարության կազմը և կառուցվածքը ինչպիսին է։ Կառավարությունը կազմված է վարչապետից և փոխվարչապետներից և նախարարներից։ Հիմա այս առաջին փոխվարչապետը հակասահմանադրական ձևակերպում է և չի կարող սահմանադրությունից դուրս այլ ձևակերպումով լինի փոխվարչապետ։ Անդիմադիր Ծառուկյան խմբակցությունից Գևորգ Պետրոսյանն էլ անընդունելի համարեց անվտանգության խորհուրդը միայն կառավարության անդամներով համալրելը։ Իրեն պարլամենտական հարչակող պետության թիվ 1 քաղաքական մարմնի ղեկավար, այսինքն ազգային ժողովի նախագահը, ինչու ներառված չէ անվտանգության խորհրդի կազմում։ Պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի ղեկավար Հրայր Թովմասյանը հակադարձեց, գործադիրից բացի այս կառույցում իշխանության այլ ճյուղերի ներկայացուցիչներ ընդգրկվել չեն կարող։ Հիմա ես պայմաններով մենք ո՞նց ենք պատկերացնում, ազգային ժողովը ընդհանրապես ներգրավվածություն չունի, պաշտպանական հնարավորություն չունի այդ հարցերի քննարկմանը մասնակցել, բայց բերեն նորից մի որոշում ներկայացնեն, ասեն, ես այնուամենայնիվ պնդում եմ իմ կարծիքը, գտնում եմ, որ պարլամենտական պետությունում, խորհրդարանական պետությունում ազգային ժողովի նախագահ գոնե պետք է ներգրավված լինել։ Անվտանգության խորհուրդը մեր սահմանադրության իմաստով գործադիր իշխանության մարմին է։ Կոպիտ ասած, անվտանգության խորհուրդը դա փոքրիկ մինի կառավարություն է, ավելի նեղ մասնագետներով, և այս մարմնում, բացի գործադիր իշխանության համակարգի մարմիններից, որևէ այլ մարմնի ներկայացուցիչի ներգրավումը կլինի հակասահմանադրական ոչ միայն իշխանության տարանջատման սկզբունքի տեսանկյունից, այլ կլինի հակասահմանադրական, որ այս մարմինների ղեկավարները այլ պաշտոն չեն կարող իրականացնել։ Երկու անգամ նույն միտքը, արդեն երեք անգամ նույն միտքը ասել եք։ Ներողություն, դուք մի գնահատեք, ես մի նույն միտքը քանի անգամ ասացի, հա, շատ բարի։ Ես ժամը 2-ին տնտեսականում նիստեմ, խնդրում եմ նորություն տաք, ես էլ հասարի բայց կառավարության տեղը պատասխանում եք։ Մեկ րոպե արձագանքեմ, պարոն Թովմասյան, որպես հարակի ձեկուցող եմ կարող եմ պատասխանել, և պարոն Մարուկյան, խնդրում եմ իր միջամտեք, ես երբեք ձեզ չեմ ընդհատել։ Ապրիլից ստեղծվելիք անվտանգության խորհուրդը վարչապետի գլխավորությամբ կսահմանի պաշտպանության ոլորտի քաղաքականության հիմնական ուղղությունները։ Վարչապետի առաջարկությամբ կարող է քննարկել Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը և սահմանների անձեռնմխելիությանը վերաբերող հարցեր։ Նախագծի հիմնական զեկուցող արդարադատության փոխնախարար Արթուր Հովանիսյանը այսօր թվարկեց անվտանգության խորհրդի կազմը։ Անվտանգության խորհրդի անդամներն են վարչապետը, առաջին փոխվարչապետը, երկու փոխվարչապետերը, անվտանգության խորհրդի քարտուղարը, պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը, ազգային անվտանգության ծառայության պետը, ոստիկանության պետը և զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Նախագիծն ի վերջո ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի կողմից դրական եզրակացության արժանացավ։ Առաջիկայում այն կներառվի արդեն խորհրդարանի օրակարգում։